افسد جاهز ترين ثانك يو այս պայն մեր զորամասում զբաղված են շարային պատրաստությամբ զենքով զենքը դնել վերցնել իզեն պարապուկտերն ասում են ավելի լավ քան ես կպատկերացնեի բոլոր սպաները մեր համար մտահոգվում են եւ ամեն ինչ փորձում են մեզ սովորեցնել Շարքային Սարդարյանը պաշտպան հայրենիաց ծրագրի առաջին շահառուներից է։ Ուժերի առավելագույն լարումով նա էլ մյուսների պես պատրաստվում է առաջիկա քննություններին, վարժվում, օրեցօր հմտանում, քաջ գիտակցելով իր առջև դրված պատասխանատվությունը։ Ես մտածում եմ նախ հայրենիքի համար, քանի որ այս ծրագիրն էլ կար 5 տարի, մեր զինվորները ավելի շատ պետք է պատրաստված լինեն։ Մենք բոլորս պետք է ներդրում ունենանք մեր բանակի ծառայության ուժեղացման համար։ Ես ինքս ընտրել եմ սահմանային զորամաս, որպեսզի պաշտպանեմ իմ հայրենիքը, դա ավելի շատ մեծ պատիվ է ինձ համար, որովհետև քաշ գիտակցեմ, որ մեր նման պատրաստված զինվորները պետք է լինեն սահմանում։ Պայմանագրային զինվորական ծառայության անցման նոր ձևաչափն ընդրած զին ծառայողներից յուրաքանչյուրի մոտ է նկատելի ռազմական ոլորտի լավ մասնագետ դառնալու եւ բանակի մարտունակության ամրապնդման գործում ներդրում ունենալու պատրաստակամությունը։ Սա այն անկյունաքարն է, որն ուղիղ համեմատական է պաշտպան հայրենիաց ծրագրի մասնակիցների ցուցաբերած առաջադիմությանը, թե գործնական, թե տեսական դասաժամերի ընթացքում։ Մենք ասում ենք լուրջ վերապատրաստում, որ դրա հիման վրա մենք կարող ենք արդեն ասենք ավելի լուրջ ծառայության։ Մենք ամեն օր սովորում ենք, ավելի ենք կատարելագործվում, ավելի ենք ուժեղանում, ավելի ենք խելացիանում ու մենք ավելի պատասխանատվություն ենք զգում, քանի որ պետք է արդեն մտնենք կոնկրետ արդեն պայմանագրային կյանք ու մեզի հիմա այս ինչ որ սովորածում են, ամենագլխավորը հիմունքը ոնց որ այս է մեզ տալի։ Որտե՞ղ են ծառայողները տեղավորված զինից վրա։ Պաշտպան Հայրենյացը շատերին է գրավել իր առավելություններով ու տրամադրվող սոցիալական մի շարք արտոնություններով։ Հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվելու նոր ծրագրի հիմքում մրցակցային բարձր նշաձող է դրված, որին հասնելու համար պետք է անդադար սովորել ու ձեռք բերել անհրաժեշտ բոլոր հմտությունները զինվորական գործի առանձնահատկությունների վերաբերյալ։ Մեր պարտականությունը հենց այդ է, որ մենք կոնկրետ մեզ տրված հրամանները կատարենք անվերապահորեն ու ճիշտ ժամանակին ու անգամ մտածում եմ, որ կարելի է այս 5 տարուց հետո էլ պայմանագիր կնքել, ավելի sense շարունակել ու խորացնել այս ամեն ինչ, քանի որ մեր պետությանը դա sense առաջնայինն է։ Ուսումնական պատրաստության փուլի ավարտին քիչ ժամանակ է մնացել։ Մի քանի շաբաթից տղաները կմասնակցեն ատեստավորման քննություններին, մասնագիտական, ֆիզիկական ու կրակային պատրաստությունից։ Ոստի հայրենյաց պաշտպանների օրակարգի կարևոր բաղկացուցիչն է դարձել ստուգարքի փորձնական փուլը, նկատվող թերությունները արագ շտկելու համար։ Դասերը լիովին թե ֆիզիկական պատրաստության առումով, թե մարտավարական առումով ամբողջովին հագեցած են ու անընդհատ այդ ամեն ինչը ավելի լավանում մենք մեր վրա տարբերությունը տեսնում ենք։ Հետագա ծառայությունը մոտավոր պատկերացնում թե ինչպես է լինելու, որ շատ է տարբերվում ժամկետային ծառայությունից, քանի որ արդեն պայմանագրային զին ծառայող ենք լինելու, արդեն շատ մեծ պատասխանատվություն է լինելու մեզ վրա, ու պետք է ամեն ինչ անենք, որ մեր առջև դրված խնդիրները լիովին իրականացնենք։ Հաստատվելու ենք այս դիրքի ուղղությամբ։ Ծառայողական առօրյան հագեցած է բոլոր ուղություններով։ Ուսումնական կենտրոնում զին ծառայողները իրենց գործնական հմտություններն են ամրապնդում նաև Miles համակարգի միջոցով։ Պարապմունքը անցկացվում հարցակում պաշտպանություն, դիրքի պաշտպանություն, թևանցում, շրջանցում, նման պարապմունքներ, որը ասում է շատ հագեցած։ Բնականա արդեն ինչքան գործնական պարապմունքներն ավելի շատ լինեն, այդքան մեր մեջ ամրապնդվելու է ամեն մի մանդրուկ, եւ դա կարողանանք արդեն փոխանցել մեր արդեն ենթականերին։ Հրաձգային զինատեսակների կիրառմամբ ուսումնական անգնդակ փամփուշտներով իրականին առավել մոտեցված պայմաններում անձնակազմը կատարում է առաջադրված ուսումնական կրակային խնդիրները։ Խաղարկային վարժանքի նպատակն է զարգացնել զինծառայողների արագ, ճիշտ եւ ներդաշնակ գործելու կարողությունները։ Քանի որ մենք պաշտպան հայրենիաց ծրագրի առաջին շահառուներն ենք, բնականա պետք է պատրաստվենք ավելի լավ, որ կարողանանք ատեստավորումը անցնել։ Ծառայությանը տրամադրված է մարտական Եվ պատրաստ եմ 5 տարի հետո եւս էլի շարունակել ծառայությունը զինված ուժերում։ Սա Miles համակարգով գործնական վարժանքի մասնակցելու տղաների առաջին փորձն էր, որի արդյունքները կվերլուծվեն եւ կշտկվեն թերությունները։ Արջևում ուսումնական նոր վարժանքներ են, նոր ու ինտերակտիվ լուծումներով՝ միտված պաշտպան հայրենիաց ծրագրի գլխավոր նպատակի իրագործմանը՝ բարձրացնել զինվորական ծառայության գրավչությունը։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ